Երթևեկիր անվտանգ և օգնիր զինվորին։ Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թևան Պողոսյանի հետ այսօր զրուցելու եմ ՀԱՊԿ-ում տեղի ունեցող իրադարձությունների եւ թե ինչ է սպասվում դեկտեմբերի 6-ին Հայաստանին։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հավերի համար։ Հեռակա բանավեճը Հայաստանի եւ Բելարուսի միջև ոնց է գնահատում եւ ինչ ակնկալիքներ կան արդեն դեկտեմբերի 6-ի մասով կլինի որոշում, ինչ եք կարծում։ Այ լինելով նաև բանակցությունների, կոնֆլիկտների կառավարման մասնագետ, մի այդպիսի ասած յուրահատուկ դաս կա, որտեղ ասում են, եթե որևէ կոմունիկացիա կամ դիալոգ միտված է սովորելու եւ դրանից հետո վարքագծային փոփոխություններ են կամ գիտելիքներ իրար ավելավեն, ապա միգուցե եւ դրական։ Եթե այս պես ասած ձեր մամուլային կամ հանրային ձևով հայտարարությունների այդ խնդիրները որևէ կողմին որևէ բան չեն սովորացնելու, ապա ինքը ուրեմն առճակատման էսկալացիայի տանող մի իրավիճակ է, որտեղ էսկալացիան ոչ թե հասնելու է որևէ պատերազմների, ոնց որ թե ձեր հետ միասին մի անգամ քննարկել ենք դրան, որ ուշ թե շուտ կհարթվեն խնդիրները, կդիտարկվեն, բայց դրա հետ միասին այդ հարթումը ուղղակի ինչի հաշվին է լինելու, արդյոք դաս է քաղվելու, որ այլևս օրինակ Հայաստանը չենք վերաբերվելու, ոնց պարոն Փաշինյանը ասաց, երկրի քարտեզի վրա եղած քառակուսի կիլոմետրներով, այլ վերաբերվելու ենք ոնց հավասարը հավասարին եւ Հայաստանի շահերը հաշվի ենք առնելու։ Կամ դրա հետ միասին Հայաստանը սովորելու է այն յուրահատուկ վարքագիծը ցուցաբերել, որտեղ ստիպելու է բոլոր մնացածներին նույնպես իր շահերը հարգել, դրա հետ միասին այն վարքագիծը տանելով, որ ինչպես օրինակ ազնիվ եւ արժանապատիվ դաշնակից նույն ձևի կարողանալու է ուրիշների շահերը հաշվի առնել իր խնդիրների առաջ տանելու իմաստով։ Հուսամ, որ այս դասերը այս ամենի կլինեն սրան եւ ինչ-որ ավելի դեպի դրականը միտված կլինեն։ Կոնկրետ, եթե դեկտեմբերի 6-ի մասին խոսենք, ապա ինձ թվում է, որ ինչպես այն ժամանակ կանխատեսել եմ, եւ Հայաստանը եւ Բելարուսը չեն ունենա իրենց ներկայացուցիչներին, կշահի երրորդ երկիրը նիստում է Ռուսաստանը իր ներկայացուցիչին պաշտպանելով, եթե երկու կողմը կընկալեն, որ ի վերջո այս տեսակի առճակատումներից կարող են լիակատար այլ երկրներ շահեն, հա, օրինակ եթե տենց նայենք գլխավոր քարտուղարի պաշտոնով կմնա Ռուսաստանի ներկայացուցիչը, ով է շահելու Հայաստան-Բելարուսի առճակատումից Ադրբեջանը, որովհետև միշտ փորձելու է խաղացնել իր շահերը տանելու իմաստով, հա, Հայաստանը իր վարքագծով սկսելու է միջազգային եւ այլ, չգիտեմ, տեղերում ինչ-որ գործողություններ ձեռնարկել, որտեղ Բելարուսի համար է շատ ավելի ծանր իրավիճակներ ձևավորվելու։ Բնականաբար հասկանալ է, որ նույնիսկ Բելարուսի այս այնպես ասած զենք զինամթերքի վաճառքը մեկ կողմին կոնֆլիկտի մեր համար բացասական ազդեցություն է ունենալու, բայց մյուս կողմից մենք ուրեմն ստիպված ենք լինելու հասկանալ, թե ոնց ենք ապահովելու մեր պաշտպանությունը եւ եթե դա չի ստացվելու ՀԱՊԿ-ի շրջանակներում, ապա այլ դաշտերում պետք է անենք կամ ինքնուրույն պետք է անենք, որը հակառակը ինքնուրույն անելով զարգացնելով մեր արդյունաբերությանը զարգ տալով մեր ռազմական ուժերը զարգացնելով մեր կշիռն ենք մեծացնելու եւ նաեւ նույն ՀԱՊԿ-ում, հա, որտեղ լինելու ենք ավելի ռազմական հզոր երկիր։ Այսօր հետևանքները ունեն ինչպես երկարաժամկետ լուծումների, այնպես է կարճաժամկետ։ Միգուցե դու կարճաժամկետ քեզ կզգաս ինչ որ չափով թուլացած, բայց երկարաժամկետ կհասկանաս ինչ գործողություններ անես, որ ավելի հզոր անես։ Այս ամենի մեջ լինելու է երկու կողմ, որը համատեղ կորցնելու է, եթե երկուսը համարում են դա որևէ արժեք է, դա բելարուսական եւ հայկական համատեղ որևէ ծրագրի բացակայությունն է լինելու ապագայում։ Արդյոք Բելարուսը նրանից շահելու է, թե պարտվելու է, ինձ թվում է պարտվելու է։ Ինչի եմ դա ասում, որովհետեւ Բելարուսը կարա նույն ձևի Ադրբեջանի հետ տարբեր ոլորտներում աշխատի շահի այդտեղից, կարա եւ Հայաստանի հետ շահի այս մասում։ Հիմա շահը մենակ մեկ երկրի հետ համագործակցություն ոչ թե։ Բացի դրանից նաեւ ինչ մեսիջ է թողելու աշխարհին, հա, որ ՀԱՊԿ-ը իրականում ոչ հզոր կառույց է, որտեղ անդամները այս խնդիրներն են անելու, միջազգային գլոբալ հարցերում ով է շահելու։ Շահելու է այն մնացած անվտանգության կառույցները, որոնք ՀԱՊԿ-ին լուրջ չեն վերաբերվում։
եւ միշտ ու արդեն ունենալու խոսեմ, որ դա նույն ձևի ասենք օրինակ արհեստական կոլեկտիվ անվտանգության արդյոք Բելարուսի շահերից է, որ ինքը լինի արհեստական որևէ մի տեղ։ Այսօր շահերի մատրիցան միջազգային հարաբերությունում շատ լայն է։ Գլխավորը, որ այդ երկխոսության ժամանակ բոլոր այս կետերը սեղանին դրվեն, քննարկվեն, գտնեն լուծումներ, իսկ կարճաժամկետ լուծումներում, ոնց ասացի, դեկտեմբերի 6-ին ինձ թվում է նույնիսկ կարող ենք ունենալ իրավիճակ, որտեղ հիմա երկու կողմն էլ գիտակցեն, որ իսկ ոնց իրենք Ռուսաստանին ներկայացնեն, թե հատուկ դրա համար են կարող որ ձեր ներկայացուցիչը մնա։ Այսինքն ստացվում է, որ Ռուսաստանը սրանից ինչ որտեղ նաև շահում է, սրանով է պայմանավորված Մոսկվայի լռությունը այս բանավեճի հետ կապված սեփական։ Բնականաբար, եթե ինք մարդու տեսնում ես, որ ուրիշների առճակատումից դու առանց որևէ բանի շահում ես, ինձ ինչի պետք է խառնվես։ Դա է եղել նաև իմ կոչս տարբեր այլ լրատվականների խոսքի ժամանակ, երբ որ ինձ հարցնում էին, իսկ ինչ եք մտածում Ռուսաստանը, ինչ եք կարծում, իսկ ինչի պետք է մենք ուղղակի պարզապես ձեռներս ծալած նստենք, մտածենք, ինչ է մտածում։ Չկան մեխանիզմներ, որտեղ կարելի է հարց բարձրացնել։ Տիկին Զախարովային հարց ուղարկեին, որևէ մի այլ պաշտոնյային հարց ուղարկեին, ասեն ձեր կարծիքը ինչպես երևույթի վրա, ոչ թե ոնց եք դուք վերաբերվում Հայաստան-Բելարուսի առճակատին, այ երևույթը, որ փակ քննարկումից հետո գալիս են եւ որևէ այլ ճշնամական քո դաշնակցի համար ճշնամական, չգիտեմ, խենք մենք միշտ հակառակորդ ասում ենք, որ այդ երկիրը մեծ ճշնամական է ասում, բայց լավ, ուզում եք հակառակորդ ասեք, ուզում եք ճշնամական երկրի դեսպանի հետ քննարկվում է դրա դետալները։ Պատկերացրեք մի օր էլ սենց ինչ-որ մի վիճակում, ուրեմն եթե սա ուղղակի նորմալ անցնի եւ սրա մասին չխոսան, բա որ հաջորդ հանդիպումից հետո օրինակ Ղազախստանը որոշի Ռուսաստանի հետ ինչ-որ բաներ անի եւ կանչի ասենք Ուկրաինայի դեսպանին կամ Վրաստանի դեսպանին ու սկսի իրան մանրամասն պատմել։ Ինչքան է լավ զգալու իրեն Ռուսաստանը եւ այստեղ գալիս է խնդիր, որ բոլոր ՀԱՊԿ անդամները պետք է իրենց վերաբերմունքը երևույթի հանդեպ հենց գնահատեն։ Այստեղ անձնական խնդիրը չի, ոչ Լուկաշենկոյի անձի հարցը այստեղ յուրահատուկ կամ ոչ նույնիսկ մեր վերաբերնենք, հա, պարոն Փաշինյանի խնդիրը։ Այ գաղափարը այն է, որ դա երևույթ է, որին պետք է բոլոր անդամները միանշանակ իրենց վերաբերմունքը հայտնեն եւ ըստ դրան համապատասխան ինչ-որ միգուցե քաղաքական հայտարարություններ հանդես գան, միգուցե հասկանալի է հանրային նես չի, որ Բելարուսի նախագահ վաղվեր կենա, չգիտեմ, հանչականով կհանդես կգա եւ այլն, բայց ինչ որ մի հատ տեքստ կլինի, որտեղ մենք հասկանանք, որ գիտակցել են եւ այդ մարդը ստացել է իր ընկալումը, որ դե սխալ գործել, իսկ Հայաստանը եւ հայ ժողովուրդը կստանա այն պատասխանը, որ դե բոլորը կգիտակցեն, որ ինչպես պարոն Փաշինյանը ասաց, ստանալու է այդ պատասխանները ստացվել են։ Պարոն Պողոսյան, սխալ տպավորությունն է ինձ մոտ օրինակ այն, որ Փաշինյանին կարծես չեն հարմարվում այդ ակումբում ու այսպես ակնարկը նաև փողոցային ժողովրդավարության եւ այլն հենց դրան էր ուղղված, որ Փաշինյանը կարծես սպիտակ ագրավ այսպես ձևակերպեմ իրենց մեջ լինի։ Ընդհանրապես Հայաստանը։ Իրականում ստեղ կա մի խնդիր, իսկ արդյոք մենք գնացել ենք ՀԱՊԿ որևէ անհատին հարմարվելու համար։ Իրենց համար խնդիրը ինչ տարբերություն Փաշինյանն է, թե վաղը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեկ ուրիշ մարդու կընտրեն։ Մտավախությունը, որ սա իրենց վրա կտարածվի։ Շատ ցավալի կլինի, եթե ամբողջ ՀԱՊԿ-ում մարդիկ որոշելու են, հա, իրանք են որոշելու ով է Հայաստանի ղեկավարը լինելու։ Ուրեմն շատ լավ է, միգուցե դա էլ հերթական դասն է, որ բոլորը պետք է սովորեն։ Վաղը Բելարուսում կարող է մի մարդ ընտրի, որին մենք ընդհանրապես չընդունենք կամ շատ սիրենք եւ հետո դու երկրի միջպետական հարաբերությունները դրանք այլ դաշտի մեջ են, անձնական խնդիրների մեջ չեն։ Մենք շատ ժամանակ դու ուղղակի աշխատում ես նրա հետ, որ ընտրել է այդ ազգը եւ մեկ չենք ընտրում։ Դες որ նայենք, հա, միգուցե Ամերիկա Միացյալ Նահանգները կցանկանային, որ Թրամփը չլիներ, ուրիշ ավելի փափուկ մարդ լիներ, չգիտեմ, Ռուսաստանում Պուտինը չլիներ, Մեդվեդևը լիներ, այնտեղ մեկը լիներ եւ այլն։ Իրենք իսկ թվում է հատկապես այդ երկար տարիներով, հա, մնալով երկրի ղեկավար մարդիկ, որոնք ունեցել են հարաբերություններ աշխարհով ավելի շատ
երևի երկրների ղեկավարների հետ, հա, առիթ այդ 30 տարվա մեջ ընդունել, չգիտեմ, հանդիպել որևէ մի տեղ մասնակցել, պետք է գիտակցեն, որ այդ անհատական հարցը դա չի լուծելու, այստեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշումն է եւ շատ ավելի լավ, բա նոր թարմ արուն եք ստացել, միգուցե դուք էլ սովորեք։ Այդ փողոցային ժողովրդավարությունն է, որ ասում է, եթե Բելարուսին թվացել է, թե ինքը մեզ է փորձել դրանով շուտ ցավ պատճառը, հակառակը աշխարհում մի անգամ եւս վերահաստատեց, որ ժողովրդավարությունն ընկալումը իր համար զրոյական արժեքի վրա է։ Ինքը հակառակը պետք է այն իմիջի համար պայքարել, որտեղ իրան միշտ ասում էին, չգիտեմ, Եվրոպայի վերջի դիկտատորը, ոչ ժողովրդավար երկիր եւ այլն, ինքը ամեն անգամ ընտրություններից առաջ փորձում էր ինչ-որ այլ պուպուշիկ բաներ անել եւ այլն, հիմա այս նախադասությունը դա որևէ դրական բան իր մասին չասաց։ Չէ՞ որ մենք դա կհիշենք, ժամանակ առ ժամանակ եկել իշխանության։ Հասկանալ է, եկել է, ասում եմ, բայց 30 տարի միգուցե հիշողության մեջ մոռացել է։ Խնդիրը շատ ժամանակ գիտեք ինչի մեջ է, սա նաեւ մենք մեր համար էլ երևի պետք է շատ լավ է։ Միշտ հիշես ոնց ես եկել եւ գալու ճանապարհիդ վրա միշտ մտածես ոնց ես գնալու։ Բելարուսի նախագահը ոնց որ թե մոռացել է, որ ինքը գնալու նաեւ բան է, որ ուշ-թե-շուտ ֆիզիկապես էլ է այս աշխարհից գնալու։ Այ ամեն անգամ այնպես է սխալ պահել իր իշխանությունը, որ ինքը այսօր վախենում է գնալու այդ պարագայում, իսկապես Փաշինյանը իրենց համար այն արդյունքն է, որտեղ իրանք այդ երևույթ գործընթացներից վախենում են։ Այսինքն ոչ թե կոնկրետ Փաշինյանի անձը, այլ այն ինչ տեղի ունեցավ Հայաստանում։ Դիցուկ խնդիրը միայն անձնական դաշտի մեջ չէ, դա այդ երևույթի մեջ է։ Տարիքային սահմանափակումներն են, բայց վստահ եմ, որ նույն ասենք Բելարուսը, չգիտեմ, միգուցե Ավստրիայի կանցլերի հետ, ասենք, որ միգուցե ավելի երիտասարդական Փաշինյանը այդպես չի խոսական տենց չի բայ, որովհետև իրանց համար ոնց որ թե այդ մի դաշտում խնդիրը չկար։ Այստեղ երևույթներ, որ կարող է իրանց մոտ տեղի ունենա նմանատիպ երևույթ կամ այս process-ը եթե ոգևորի բելարուսցիներին եւ իր դեմ գնա։ Ես մեկ անգամ առիթ ունեցել եմ ասել նույնիսկ հիշում եք առաջին հանդիպումը Փաշինյանի Սոչիում, նույն Պուտինի հետ, որ դրա հետ միասին այնտեղ հանդիպեց եւ Մոլդովայի ղեկավարությանը եւ առաջ անգամ էս Լուկաշենկոն։ Հիշեք ոնց էր Լուկաշենկոն մտել այդ սենյակ եւ ոնց էր այնց ձեռները բացած եկել էր երկու ձեռով բեռնել էր, sense ինչ որ բանը, որտեղ մարդիկ ասում էին, օ, տենաս էս ինչ է, միշտ ասում են, սա մեսիջա բելարուսներին, ոչ թե մեզ։ Մեսիջա բելարուսներին, որտեղ Լուկաշենկոն փորձում է ցույց տա, որ ես այն տեսակի մարդ եմ, որ ես կարամ այդտենց երիտասարդի ժողովրդավարը ընտրված լիդերը հետ էլ տենց ջերմորեն ելնեմ, կարամ դիկտատորի հետ էլ ջերմորեն ելնեմ, սա իր համար էր, որտեղ Բելարուսիայում հանկարծ չընկալեն, որ եթե ինքը սենց վատ է վերաբերվել, ուրեմն վախենում է։ Հիմա ինքը այդ մեսիջը արեց, այս կրակոցները իրենց բաժին մեսիջն են բերում։ Ես վստահ չեմ, որ բոլոր բելարուսները, եթե այսօր հարցնես, շատ ավելի երջանիկ ու ուրախ են այս իրավիճակի համար։ Բայց դրա այդ այս ընկալումների մեջ պետք է հասկանանք, որ միևնույն է, մենք հիմա ունենք խնդիր, նաև ինչ որ չափ գիծը անցնելուց հետո այնքան ճանապարհը կարողանանք տանենք, որ նաև հարթումը ոչ թե էսկալացիայի, այլ դիվանագիտական մեխանիզմներով բոլոր այս ճանապարհը տանենք այնտեղ, որտեղ հասնենք մեր բոլոր բարձրաձայնած հարցերի պատասխաններին։ Հայաստանում նախընտրական շրջան է եւ ուզենք թե չուզենք այս հարցը անդրադառնում է նաեւ ընտրությունների կամ չգիտեմ Փաշինյանի թիմի վարկանիշի վրա եւ հանրապետականները սա փորձում են օգտագործել, նշելով որ Հայաստանի ցախողումներ սա, որ տեսեք մենք ինչեր ենք արել, հիմա Փաշինյանը ամեն ինչ էսպես բարի է տալիս, նույնիսկ այսպիսի ձևակերպումներ եղան, արտաքին քաղաքականությունը ավելի ժողովրդական լեզվով ասած կա Փաշինյանի մեղավորությունը այս ամենում, թե Հայաստանն է դրել նախկինում հարաբերությունների հիմքը այնպես, որ այսօր կարող է ԱԳՆ ներկայացուցիչը այսպիսի տոնով խոսել օրինակ Հայաստանի հետ։ Ես կասեի, ավելի շատ խնդրեմը գտնվում է մեր պետական ինստիտուտների աշխատանքի որակի եւ տրադիցիաների։ Մենք այնքան ժամանակ չենք ունեցել իշխանափոխության նորմալ ճանապարհը, որ երբ որ մի բանը փոխվել էր, կապերը նենց էին կատարվել, որտեղ որոշումներ կարող է կայացվեին առանց հաշվարկելու սցենարային պլանավորման մեջ որևէ մի որոշումը, երբ
ճիշտ ժամանակին ոնց ինչ անել, որ այս տեսակի հետևանքներ չունենալ։ Սա մշակույթն է։ Մենք չենք ունեցել այս մշակույթը նախկինում, որտեղ միշտ համարվել է, որ ամեն ինչ մերն է, որևէ խնդիր չկա, մեծամասնություն ենք, ինչ էլ լինի կկարողանանք մեր խնդիրները լուծել եւ երբեւե այդ սցենարները չի ծրագրավորվում մեկ անգամ չեն 5 տարի պատգամը 5 տարի հարցը միշտ տվել ոնց եք դուք այս սցենարները մշակել սկսած նույն լապշինին արտանձնելուց հետո ինչի մենք չէինք ունեցել սցենարները առաջի անգամ դրա մասին բարձրաձայնում են Ռամիլ Սաֆարովից հետո ինչի դրանից հետո մենք սցենարներ չենք մշակել թե նմանատիպ դեպքերի ժամանակ ինչ ենք անում մի ոլորտի համար մշակեք կմշակեք բոլոր ոլորտների համար հիմա այս բոլոր մշակույթը որ չունենք մեր պետական համակարգի մեջ կարող նաև տենց լինել որովհետև ամեն ինստիտուտ եթե նայես իր աշխատանքը պետք է աներ հա նես չի որ իրապահները պետքա շատ մտահոգվեին թե այս տեսակի փաստերի ժամանակ երբ որ իրանք պետքա ինչ որ մեղադրանք ներկայացնեն պետքա միգուցե այլ նաև ինստիտուտների հետ քննարկել այս հարցը որ եւ որ ժամին որովհետև եթե դու ունես փաստերը կներկայացնես բայց միգուցե օր ու ժամ կար կամ հետևանքները հաշվարկեին միգուցե սա լավագույն սցենարներ ես չգիտեմ հա դրա համար ինձ դժվար է այսօր ասել երբ որ մենք փորձում ենք ինչ-որ արդեն հետևանքները քննարկենք այնա ինչ-որ եղել է հիմա հեշտ է քննադատելը այն օրը դու պետք է այնքան ծրագրավորեիր տարբեր սցենարներ որոնցով դու իմանայիր այս ճանապարհով գնալով սենց կլինի այս ճանապարհով ստեղ պետք է անե այս ճանապարհով կհասնեմ միգուցե 20 թվականին կկանչեի կբերեի այս խնդիրը կամ միգուցե նախապես կգնայի կպայմանավորվեի ոնց ենք ավարտելու եթե մենք սենց process նախաձեռնենք նոր դրանից հետո դա անեի հա այդ ամեն ինչը արդեն որոշելու խնդիր էր բոլորը այդ քո երկրի դրսի իմիջի հետ կապված քո դիվանագիտական ունակությունների կարողությունների հետ կապված ոնց ես դու ծրագրավորում եւ այդ ծրագրերը կարողանում անել որ հետո այս տեսակի իրավիճակներ չլինի այս հույսով եմ որ ապագայում այս մշակույթը նաև կփոխվի բայց իրական խնդրեմը այստեղ չեմ ասի ոչ գտնվում է նախկինների չգիտեմ չարչարմունքից հա այդ դուք որ չարչարվում եք այդ ի՞նչն էր տենց վատ բա գայիք պատմեիք որ հանրությունը իմանար մեր հանրության մոտ չկար այն գինը որ այդ պաշտոնը այդքան կարևոր է բա գայիք մեր այդ շփեիք ասեք թափանցիկ ներկայացնեիք որ այսօր տեսեք ինչ այլ մեր կողմը սալուտ խփեիք այդ հարաբերական որ մենք հասկանանք այս այն արժեքն է որից ենկոմ ոչ մի բան չկա մենք հետ չեք կիսվել թափանցիկ չեք եղել այսօրվա իշխանությունը թափանցիկ է մեր բանը անում բայց միգուցե այն բացերի խնդիրը կան որոնք պետք է դրանցից դասեր քաղել ու ճանապարհ գնալ այս երևույթներից պետք չի վախենալ որտեղ լուծումներ ցանկացած պարագայում կան այդ լուծումները պետք է ուղղակի գտնել բայց դրանք պետք է համակարգվեն ապագայի համար եթե ապագայի համար մենք ճիշտ համակարգենք ապա ունենանք իսկ այն ինչ որ հիմա այսօր այդտեղում ուղղակի քաղաքական պայքարը մեկը օգտվելու է եթե պատկերացնենք ցուկ ՀԱՊԿ-ի դեպքներ չլիներ սուսփուս իր տեղով գնացոցներ գտնել մենք չեմ մի թեմա այս ծառի ճյուղը ջարդվեց ընկավ մեր ժամանակ սենց էի կանելու հիմա սենց է լինելու դա իջելներ ուրիշ թեմա կլիներ ուրեմն ասեմ մենք պետք է հիմա հասկանանք որ տեղեկատվական այդ առիթների օգտվելու խնդիրը իսկապես երևույթներ են բայց այն քաղաքական ուժերը որոնք պայմտելու են պայքարի մեջ կամ սրանից շատ դասեր են քաղելու ապագայում իրենց առաջարկվող երկրի կառավարման մոդելների բացերի լրացման եւ զարգացման կամ ավելի շուտ նորից ուղղակի նույն հին պտույտն են կատարելու որտեղ եղած ցանկացած առիթ եթե նախկինում էլ ընդդիմությունը միայն առիթը մանգալիզմի դեպքեր ելնում սկսում էին դրա վրա խոսել այ ոչ թե գալիս են ասում են չգիտեք նախընտրականում էս օրենքն եմ արել եկեք այս օրենքի նախագիծը պետք է միջև վերջտեղ հասնեն ու գտնեմ ճանապարհները որովհետև իմ համար գլխավոր արդյունքն է այս մարդկանց խոսք եմ տվել որ մենք sense փոփոխություն ենք անելու եթե բայց դա հիմնված արժեքի վրա հա եթե դա արժեքային բան է դրա համար չեն զարգացել կուսակցություններ որոնտեղ իսկապես արժեքային համակարգերի վրա են հիմնված դրա համար մենք տեսնում ենք մարդիկ տեղից տեղ են տեղափոխվում չգիտեմ կուսակցությունները մեկ մասնակցում են, մեկ չեն մասնակցում, մեկ կորցնում են, մեկ չեն կորցնում։ Այս ամեն ինչը բոլոր այն հետևանքներն է, որոնք ընդհանուր բոլորս միասին ենք ստեղծել։ Այստեղ չկա այս մեկը ճիշտ է, այս մեկը սխալ է, միասին ստեղծված երևույթ է։ Ու հիմա էլ պետք է ապագայում մենք պետք է գիտակցենք ոնց ենք սովորելու միասին ապրենք, որ երկիրը զարգացնենք։ Վերջում միակ բանը, որը մենք
բոլորս պետք է գիտակցաբար հասկանանք, որ չկա իմ ու քո, այ բոլորինս, դա մեր երկիրն է։ Ուրեմն այս միասին պետք է զարգացումը տանենք, իրար հետ սովորենք ապրել եւ գնանք։ Իսկ մեկ տեքստեր կան, լսում ես, ասում ես դե սրանից հետո փողոցում որտեղ իրար հանդիպեն, պետք է երևի անպայման մեկը մյուսի վերջը տա, որովհետև ոնց կլներ այս բառերը կամ այս տեսակետները ասելուց հետո հանգիստ նստել իր այդ խոսել։ Այս է ամենավատը, որ ամեն մեկը խոսում ենք սիրո եւ հանդուրժողականության մասին, բայց հիմա գնալով տեսնում ենք, որ այս նույնիսկ այդ բառակապակցությունը իրար հետ միասին այլևս ահա որ քիչ է օգտագործում մեր մամուլում։ Մենք սեր քարոզելուց մոռացել ենք, հանդուրժողականություն քարոզելուց մոռացելության ենք ենթարկել, շատ հետաքրքիր է նախընտրական ժամանակահատվածում լինելու է այս խոսակցությունը։ Արդյոք քննարկելու են արժեքային դաշտը, արդյոք գնահատելու ենք անհատին ոնց լավագույն անհատ իր իրավունքներով, բայց երբ որ միասին մեծ համայնք ենք ասելու, ընկալելու ենք, որ դա ի վերջո հայկական ինքնության վրա հիմնված համայնք է եւ այս համայնքն է, որը հետո ձևավորելու է հզոր երկիրը, ու այդ երկիրը պետք է հզորացնի։ Այ ինչ պետք է անենք դրան ճանապարհին գնալու։ Եթե այս բոլորի մասին մենք իսկապես նստենք, խոսենք եւ հասկանանք, քիչ-քիչ կգան մեր մոտ երևույթներից, որ սխալվելուց միգուցե պետք չի վախենալ, սխալների վրա պետք է սովորել եւ ուղղել, բայց հիշենք, որ ամեն այս տեսակի երևույթի մեջ նաև ունի իր դրականը։ Եվ եկեք այս դրականները փորձենք նայել։ Հիմա եթե Հայաստանը շատ ճիշտ բանակցենք, կբերի օրինակ նույն ՀԱՊԿ-ում, որ այս երևույթների հանդեպ, այս բոլոր խնդիրները։ Եթե այս դեպքը չլիներ, մենք չենք էլ իմանալու, որ ՀԱՊԿ-ի կանոնակարգերի մեջ այսքան բացեր կան։ Բայց նշանակում է հիմա նստելու են մշակին, չէ՞։ Բայց դրանից ով է հզորանում, ՀԱՊԿ-ն է հզորանում, ոնց ինստիտուտ, որ մեր բոլոր երևույթների հանդեպ կանոնակարգերը մշակվեցին։ Չէ, այդպես մնալու էր։ ՀԱՊԿ-ի վրա ազդեց մեր արածը, այսինքն նկատի ունեմ Խաչատուրովին նախքան հետ կանչելը, քրեական գործառուցելը, թե այն աղմուկը, որ բարձրացրեց ըստ էության Բելարուսը այս ամենի հետ կապված եւ Լուկաշենկոյի արածը, հետագայում արձագանքը։ Եվ միտեղ պրոցեդուրալ, թե ոնց է դա արվում, ինչ է արվում, որտեղ են կանոնակարգերի բացերը։ Հա, պատկերացնենք դիցուկ, եթե բարձրացնեին, դե ասին, հա, դե այս թղթով կարգավորված ասեն, ասես դե Հայաստանը պետք է ներկայացեք, որևէ բան չի լինել։ Մյուս տեղը քաղաքական խնդրեմը բացերը, ասենց ասենք ՀԱՊԿ-ին, այնպես որ երկու տեսակի բացեր լինել, մենք նպաստեցինք, որ այսօրվա դրությամբ ՀԱՊԿ-ը եթե ցանկանում է իսկապես հզոր կառույց դառնալ, այլ ոչ թե մնալ այդպես ասենք այն իրադերի մեջ, ինչը որ այսօր աշխարհում կա, որտեղ շատ երկրներ կամ շատ կառույցներ իրեն չեն էլ վերաբերվում ոնց գոյություն ունեցող կառույցի, իրենք զարգանան եւ փոխվեն եւ դառնան ավելի հզորը։ Ասում եմ ամբողջովին հույսով եմ, որ մեր հայկական ներդրումը, եթե ոչ դեկտեմբերի 6-ին, ապա մոտակա ժամանակները կսկսի գնահատվել այն իմաստով, որտեղ իսկապես շնորհակալ ենք, որ Հայաստանը այս նոր վարքագծով, նոր շնչով, նոր հայացքով կարողանում է լիակատար, ինչպես պարոն Փաշինյանը ասեց, ոչ թե նպատակը կանոնակարգ փոխելն է, այդ կանոնակարգով այն պրակտիկան փոխելն է, որով երկիրը հզորանում է։ Հուսամ, դրանից է մի հատ ներքին դաս, որ այն դերակատարում ինչ ազգային ժողովը պետք է ունենալ մեր երկրում, նույն ձևի, այդ նույն վարքագծով, նույն մտածելակերպով կփոխվի։ Եվ այն նոր պարլամենտը ոչ թե կկրկնի այն վատ պրակտիկան, որը իսկապես ինչ-որ չափով լավ վերահսկողություն եւ հնարավորություններ տվող կանոնակարգ օրենքով կյանքում չկոչելով, երբևէ չստուգելով, տենց էլ դերը չստանձնեց, որ բացի կոճակ սխմելուց եւ օրենք ընդունելուց կամ քննարկումներից ինքը նաեւ վերահսկողական ֆունկցիա ունի։ Այս նոր պարլամենտը կգիտակցի, որ այս կանոնակարգը իրեն շատ ու շատ հնարավորություններ է տալիս իր այդ ֆունկցիաները ճիշտ կատարի եւ մենք կզգանք, որ պարլամենտական կառավարման մոդելի են գնում, երբ որ նույն պարլամենտը կարողանալու է ուժեղ վերահսկողություն գործադիրի վրա տանել, նույն պարլամենտը կարողանալու է հասկանալ, որ ինքը ունի խնդիր դաշ դառնալու բազմազանության կարծիքները լսելու եւ հաշվի առնելու, նույն պարլամենտը դառնելու է այն ամենաճիշտ կետը, որտեղ հանրությունը իր խոսքը տեղը հասցնելու որոշումներ կայացնի ձևավորելու եւ ազդելու համար, այն որ ժողովրդի իշխանությունը ոչ միայն ընտրության օրինավորոշվելու, այլ դրա հետ միասին ամեն օր ինչպես վերահսկող, պահանջատեր որոշումների վրա ազդող։ Դա է պարլամենտական երկրի մոդելների իրական խնդիրը եւ շատ
ուրախ եմ, որ այս խոսակցությունը գնաց այդ դաշտը կանոնակարգի այդ բացերի իմաստով, հա։ Մեկ կանոնակարգում էլ կարող է նաև բացեր կան լինեն, բայց եթե ես համեմատեմ նախկին 2012-17 թվականի կանոնակարգ օրենքի հնարավորությունն եւ այսօրվանը շատ ու շատ ավելի մեծ է, բայց այդպես էլ չտեսան կյանքում կոչելու եւ իրագործելու իր հնարավորությունները պրակտիկայի տեսակետից, որտեղ թղթի վրա գրած օրենքը կա։ Դե հիմա հուսանք, որ այդ նոր պարլամենտ իսկապես այդ դասերը կամ վարքագծերը, որ ասում ենք, ինչպես միջազգային, այնպես էլ մեր ներքին կյանքում են լինելու։ Շնորհակալություն պարոն Պողոսյան զրույցի համար։ Հիշեցնեմ իմ հյուրը մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թևան Պողոսյանն էր, կհանդիպենք։